Երևան քաղաքի ավականի լիսնա ու քաղաքացիները դրան ըստ օրենքի իրավունք ունեն մասնակցելու։ Հավաքվել ենք մասնակցելու նիստին, բարձրացնենք մեր օրակարգային հարցերը ավականի լիսնա։ Հրավերքի հայտ չենք ստացել գրասենյակում, դա փաստա։ Կարող եք ճշտել, այսինքն ստացվում է մի րոպե, դեռ ստացվում է որ քաղաքացու ազատ իրավունքը պետք է ինչ-որ մեկը իրան հրավիրի, հա։ Վերջին հաշվով այսօր մեր դահլիճային հնարավորությունները սահմանափակ են։ Չենք դիմել, օրենքում նշված է, որ հավաքանու նիստերը բաց են, հետևաբար եթե բաց են, առանձնապես դիմումով դիմելու կարիք չկա։ Նախորդ անգամ, երբ մենք փորձում ենք մուտք գործել հավաքանու նիստին, մեզ ասացին, որ այնտեղ նաև հավելյալ օրենքում մի հատ կետ կա, որը թույլ է տալիս նաև ըստ դիմումի մուտք գործել, բայց մեկը մյուսին չեն հակասում այդ երկու հոդվածները, այնպես որ դիմելու կարիք չկա, քաղաքացիները իրենք ուզում են մասնակցել։ Հիմա ավականու նիստերին քաղաքապետի կամ ավականու խմբակցությունների հրավերով կարող են մասնակցել, ելույթներ ունենալ եւ պատասխանել հարցերին նաեւ այլ անձինք։ Հիմա նաեւ այլ անձինք, հիմա այդ անձինք ստեղ է։ Բայց սկիզբը չէ քաղաքապետի կամ ավականու խմբակցությունների հրավերով։ Հիմա այդ հրավերը վերացուցիչնա, որ երբ որ դու արդեն կարողան ելույթ ունենա եւ այլն։ Ճիշտ է, նայեք, այդ հերթական հոդվածին վերաբերող մասը, ասեք։ Վերջին հաշվով հերթական նիստի օրակարգի մասին եւ մենք մեր ինտերնետային կայքերում ենք տեղադրել հայտարարությունը։ Եվ վերջին հաշվով, տեսեք, ազդարար ԱՄ-ում կարող եք այնտեղ էլ մտնել։ Այսինքն մենք օրենսդրությամբ նախատեսված պահանջը օրակարգում ընդգրկված հարցերի եւ նիստ հրավիրելու մասին մենք հրապարակային ծանոթացել ենք։ Մենք կոչ արեցինք միասնական օրակարգ ստեղծել բոլոր քաղաքացիական մասնաձեռնությունները, քաղաքացիները ու քաղաքական կուսակցությունները ու Մաշտոցի պուրակում բաց քննարկումների կամ Մաշտոցի պուրակում կամ այլ ինչ-որ տեղ, որ ինչպես կորոշեն բոլորը, կանցկացվեն բաց քննարկումներ, ակտիվ ուսուր գործողություններ, տրանսպորտի հարցը վերջապես լուծելու համար իշխա հանրության, ոչ թե իշխա գծատերերի կամ իշխա կոռումպացված պաշտոնյաների։ Պարոն Կարապետյան, ավականու նիստը հրապարակային է, խնդրեմ կատարել այդ օրենքի պահանջները։ Շատ դա ձեր կարծիքն է։ Իմ ոչ ընդգրկած, դա օրենքում գրված է, ասած ձեր կարծիքը։ Հավաքանու հերթական մյուս նիստին խնդրեմ նախորդ դիմել։ Նախորդ դիմել եք 15 րոպե առաջ։ Ուրեմն ապահովեք պայմաններ, որպեսզի մենք կարողանանք մասնակցել հրապարակային նիստին։ 15 րոպե առաջ գրասենյակում մեր մոտ փաստաթղթերի հանձնան ազատ է։ Պարոն Կարապետյան, նախորդ եք ասում, նախորդ 15 րոպե առաջ դիմել։ Ցույց տվեք, որ պետք էր մի ժամ առաջ դիմել։ Անպատասխան։ Ցույց տվեք ընդհանրապես, որ պետք էր մի քանի օր առաջ դիմեինք։ Հարգելի քաղաքացիներ, խոսում է ոստիկանությունը։ Դուք խոչընդոտում եք քաղաքացիների ազատ տեղաշարժումը, ինչպես նաև քաղաքապետարանի բնականոն աշխատանքը։ Խնդրում եմ դադարեցնեք ձեր անօրինական գործողությունները։ Հակառակ դեպքում մենք ստիպված կլինենք դիմել համապատասխան քայլերի, որպեսզի ձեզ կարգի իրավունք։ Իսկ շատ բան տվեց նստածույցը, չնայած որ չհասավ, մի քանի կետ կնշեմ, նախ պարզ դարձավ, որ Տարոն Մարգարյանը այնուամենայնիվ Երևանի ամենալավ քաղաքապետը չէ 20-ին 20 տարվա։ Պարզ դարձան քաղաքապետարանի ապօրինությունները, մեր ուղարկված վճարում ենք 100 դրամ նախաձեռնության կողմից ուղարկված հայցերի հիման վրա, դրանց պատասխանները կամ չէին տալիս, կամ քրեական հեղանակություններ էին խառնում, որպեսզի հայցերը հետ վերցնեն։ Պարոնայք ոստիկաններ, կրկնում եմ նորից, կարելի է ես անցնեմ աղբամանը գցեմ ես սիգարետը։ Ստեղ շրջապատում չկա։ Հա, բայց աղբամանը գցեմ։ Շնորհակալություն։ Պաստորեն հնարավոր է, այդպես տենց Եթե մարդկային վերաբերմունք կամ արդյունքից հնարավոր է, բայց շատերը 20 տարի պաշտոնյաները որոշակի օրենքներ են խախտում, ապօրինություններ են թույլ տալի ու շարունակում պաշտոնավորել։ Հիմա գոնե այն մակարդակում, որ պաշտոնյաները գիտեն, որ գուցե հայտնվեն եւս 3 կամ 100 հոգի, որոնք նստածույց կհայտարարեն, գոնե այդ մակարդակում իրենք զգուշ այդ դա հաշվի առնելով զգուշ կմնան։ Ֆեդերացիան ֆամիլիա գործը նշանը դասը կանգառնակում է, դա ֆեդերացիա միայն ցարական մեքենաները քանի կան։ Դամաս փոքր կարակ մեքենան ցարեք ընդ կան։ Դա կանգառ կարելի է, փարկինգի նշանը դրած, դա գրած է ցարական մեքենաների համար։
Արավական մեքենաների համար եթե աշխատում կանգնած է, ոչ չէ, չէ՞։ Քաղաքապետանի համար։ Այսինքն եթե այստեղ եմ աշխատում, քաղաքապետանի համար չէ՞ վրա։ Չէ։ Ցույց տվեք, որ նման նշան գոյություն ունի այս արարական մեքենաների համար։ Ես մեքենան անեմ։ Արարական չէ։ Անօրինական պրոյեկտ ներկա։ Չեք հան, չեք հան։ Հարցակով չեք կատարել, հարցակով եւս անօրինական է։ Ուրեմն սեպտեմբերի 21-ից սկսած այստեղ ապօրինի կերպով չեն թողում մեքենաներ կայանել, սեփական մեքենաներ։ Ուզում եմ նշել, որ դրան ոչ մի բան չի խանգարում։ Կոնկրետ երթևեկ այստեղ գրած ընդամենը մի նշան կա, որը մատնանշում են ոստիկանները, որ կանգառը միայն ծառայողական մեքենաների համար է, բայց նման նշան, դա ուղղակի տեքստով գրած է, նման նշան կառավարության համապատասխան որոշման մեջ, որտեղ ամրագրված են բոլոր նշանները, հաստատված են բոլոր նշանները, որոնք կարգավորում են երթևեկությունը, նման նշան գոյություն չունի։